Altında canım ekliyorsun. Dönem tek tutar bir ben bağına çarptım. Galuzian, Vush, Daiki, Merkeche, Satze, Kochak, Sechmelu, Arsunkle. Vă gurți arutnele, cataneluți arăci, ascasec, inși Kochak, Sechmul, e vinci amal. Vă animați gozorusunele arțiuncum, tasniac, asalavoi martcanți gurțel, gătuvum în aisor de alți arăuțan, palutnelu. Asalavoi martic, zârgăvelin, ienți, unesvască, pedapeteluți, caravadeluți. Satze, zigituțiu. Vei anai că dvoi șumă. E greută. Mai ghinga mi s-ar fi șarnat pe Angiu, mai varcea ca în faida la hartul de masov, e ca să încapat pas tu jeri necat, mama ne nu mai tare. Tu e te voi ata noren, ce le se lui ectalisez. E cu talbele cu mec, cam când nu mec bjișchi, cam mi vei ce o altă gang cu mec. E te duc, hai ca in, mama ne nu mec, tata lung. Ոչ այն պատճառով, որ այդ հարկերը չմուծած ձերն են, իսկ մենք գիտենք, որ բոլոր խոշոր հարկատուններն այսօր նստած են ազգային ժողովի շենքում. Եթե դուք միայն ձեր հարկերին համաներում տալով կարծում եք դուք ազանպաստ գործ եք արել, կամ քրեական պատասխանատվության երկարակիցներին համաներում տալով, որտեղ հսկայական են կորցող ռիսկերը, դուք համարում եք գործ եք արել, և չեք նպաստում հասարակ քաղաքացիներին ազատել իրենց վրա ընկապատված գումարներից, ուրեմն դուք սխալվում եք. Առաջին մասով դուք ձեր չվճարած հարկերն եք մատրում. Երկրորդ մասով դուք ստեղծում եք լրացուցիչ կորուպցիոն ռիսկերի լրացուցիչ եկամուտներ ստանալու համար. Բայց այնտեղ, որտեղ եկամուտների ակնկալիք չկա, դուք համարորեն ձեզ դնում եք չլսելու տեղ. Պարունեք այնտեղ հավաքվածներ. Ձեր իրավասության տակետ համաներում հայտարարել վարչական դժի ենթարկվածների վրա հնգապատված եկած գումարների նկատմամբ։ Ձեր գեներալներից մեկի խոսքերով մի անգամ էլ գոնե ժողովրդի սրտից մի բան արեք, էլի։ Այդպես է ստացվում ամեն օրենքները ընդունում եք ձեր շահերից։ Միթե դուք մեր ազգի մի մասը չեք, նստել եք դե, պահ կրել եք, մերանք հերուստատեսությամբ, հրատվամիջոցներով, ռադիոներով, թերթերով, ինտերնետ կայքերով ձեզ դիմում ենք. Տղամարդ եղեք, մարդ եղեք, մենք ձեր ժողովրդի մի մասն ենք կազմում. Եկեք, կամ դուք եկեք դուրս, կամ մեզ ներս հրավիրեք, նստենք կլոր ծեղանի շուրջ որոշենք, այդ դուք չեք մեր տեղը որոշելու, մենք ձեզ դերել ենք, որ մեր շահերը պաշտպանենք, ոչ թե պահկվեք ոստիկանների, սերժանտների, գնդապետների, հետևը թիկունքում, շենքից դուրս չգաք, դուրս եկեք, տենանք ով եք դուք, ով եք մենք, ով է ձեզ այդտեղ դերել, որ ընտրեք, խոսակ անեք մեր շահերը, ոչ թե նստեք գրպեք կնոպ կա սեղմելով, հերիք եղավ։ Ասեմ ձեզ, որ մեր պայքարը լինելու է մշտական, հետևողական, մենք չենք դադարելու պայքարից, մինչև մեր ոմ նպատակը չկատարվի։